Կորաշկ ամենուր ուղերձների շարք, խոնարհությունը դրսևորվում է նազանդության մեջ։ Մենք շարունակում ենք ուղերձների շարքը, որը կրում է ինչպես է հավատքն օգնում ինձ ապրել անվանումը։ Այսօր խոսելու ենք մարդու կյանքում հավատքի բերած ամենազորեղ օգնություններից մեկի մասին, սակայն նախ հիշենք մեր նախորդ ուղերձը և մտաբերենք, թե որն էր իրական հավատքը կեղծ հավատքից տարբերող գործոնը։ Այո, դա Աստծո կամքի հանդեպ մարդու հնազանդության փափագն էր կամ դրա բացակայությունը։ Սիրելի բարեկամ, Աստված առանձնահատուկ սրտացավ ու հոգատար վերաբերմունք ունի խոնարհ մարդկանց հանդեպ։ Աստծո խոսքի մեջ յուրահատուկ խոստումներ կան, որոնք վերաբերում են միայն խոնարհության կյանքով ապրող մարդկանց։ Աստված այս երկրի վրա փնտրում է հեզ և խոնարհ մարդկանց, որպիսի նրանց օգնի այս կյանքի դժվարությունների մեջ, ամրացնի, վերականգնի, զորացնի և գործածի իր արքայության գործի համար։ Ընթերցենք Եսայայի մարգարեության 66-րդ գլխի 2-րդ խոսքը. «Այդ բոլորն իմ ձեռքն է արել, և այդ բոլորը եղել են, ասում է Տերը. Ահա թե ես ում եմ նայում, խոնարին, կոտրած հոգի ունեցողին և իմ խոսքից դողացողին»։ Ընթերցենք նաև Հակոբոս առաքյալի 4-րդ գլխի 6-րդ խոսքը. «Բայց ավելի մեծ շնոր է տալիս, դրա համար ասում է, Աստված ամբարտավաններին հակառակ է, բայց խոնարհներին շնոր է տալիս»։ Ինչպես է հավատքն օգնում ինձ ապրել։ Ես հավատում եմ Աստծո խոսքին, ես հավատում եմ, որ խոնարհությունը ճանապարհ է բացում դեպի Տեր Աստծու հետ իրական մտերմությունը։ Մարդը կարող է կամ լինել խոնար, կամ ընդանալ հպարտության ու ամբարտավանության ճանապարհով, միջին վիճակ գոյություն չունի։ Աստվածաշունչն է մարդկանց բաժանում այս երկու խմբերի, և այս անժխտելի փաստին հավատալն ինձ օգնում է իմ կյանքի մեջ որոշում ներկայացնելիս և մարդկանց ու Աստծու հանդեպ իմ վերաբերմունքի ձևավորման մեջ։ Աստված խոնարհներին շնորհք է տալիս, Աստված իր հայացքն ուղղում է խոնարհների կողմ և առանձնահատուկ կերպով օգնում նրանց իրենց կյանքի դժվարին հանգրվաններում։ Խոնարհ լինելը մեծ դժվարություններ է ստեղծում մարդկանց հետ հարաբերություններում, սակայն մեծ օրհնություն է Տեր Աստծու հետ հարաբերություններում, ինչը փոխհատուցում է այս կյանքի բոլոր դժվարությունները։ Եվ խոնարհ լինելը մեղմ ձայնով խոսելը չէ, կամ աչքերը խոնարհաբար գետնին հառելը։ Աստված ինքն է սահմանում, թե ինչ է խոնարհությունը, դա կոտրված հոգին է, որ դողում է Աստծու խոսքի առաջ։ Խոնարհությունը Տեր Աստծու խոսքին ու նրա կամքին հնազանդվելու վճռականությունն է, անկախ այդ հնազանդության բերած դժվարությունների ուժգնությունից։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, խոնարհությունը քո հանդեպ վատ վերաբերմունքին լավ վերաբերմունքով արձագանքելն է, քանի որ դա է Աստծու կամքը իր խոսքի մեջ, և սա թուլություն չէ, այլ ուժեղ ու հաստատում լինելու վճռականություն։ Խոնարհությունը այս աշխարհի գայթակղություններին, մեր մարմնի ու աչքերի սխալ ցանկություններին և ցանկացած մեղքի ու մեղսալի հարաբերություններին ոչ ասելու պատրաստակամությունն է, և միայն նվիրյալ ու սկզբունքային մարդիկ են ունակ իրենց հավատքը պահելու մինչև վերջ, անկախ առկա մարմնավոր և հոգևոր ճնշումներից ու իրենց շուրջ տիրող իրավիճակներից։ Աստված առանձնահատուկ վերաբերմունք և խոստումներ ունի խոնարհության ճանապարհով ընթացողների համար, և այս հավատքն իրապես օգնում է ինձ իմ կյանքի բոլոր հանգրվաններում և ստեղծված իրավիճակներում։ Իսկ ինչպիսին է քո մոտեցումը խոնարհությանը, որ հարաբերությունն է քեզ համար առաջնային, ում կարծիքը, մարդկանց թե Տեր Աստծու։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։